արդեն 3 տարի է երեխու խնամքով դաստիարակությամբ ես եմ զբաղվում ամեն օր օրը 24 ժամ կարելի ասել ու թող մեծամտություն չթվա ասենք ես դա գիտակցա բարեմասում դա իմոտ շատ լավ է ստացվում որովհետև ասենց ասած իմ երեխու դաստիարակությունը ինձ մար պրիարից է դա կյանքի իմաստը ու ասենք իմ հիմնական գործն է կյանքի ուրիշ շատ ավելի կարևոր անելիք չունեմ, որտեվ կյանքն է սենց դասավորվել։ Ամուսնալուծության պատճառը այս պահին արդեն սենց ասած բանալն է, ծնողի վարքագիծն է եղել։ Ամուսնալուծվելուց սովորաբար դե երեխում սենց ասած թողնում են մորը, եթե իհարկե ամուսնալուծության պատճառները նենց չի լինում, որ չի կարելի մոր հետ թողնել, չգիտեմ, թմրամոլ ես իմ ինչ, բայց նույնիսկ ստեի դատարանը, սենց ասած իր ներքին համոզմունքով դատավոր Ավետիսյանը ավելի ճիշտ տեսա, որ երեխու իմ հետ բնակվել նա բխմ երեխու շահերից էլի, որ դա է ճիշտը, որ դա է երեխու լավը ու որոշեց երեխուն թողնել երեխու խնամքը դաստիարակությունը ինձ, ինչով որ ես զբաղվում եմ արդեն 3 տարի է։ Ու մեկ էլ հանկարծ 2-3 տարի հետո Ղարաբաղի առաջացյալի դատարանից վճիռ է գալիս, որ բա գիտեք, մենք երեխու խնամք թողել ենք մորը, չնայած այն փաստին, որ Ղարաբաղի վարույթը տարիքից կասեցված ա եղել, ու ասենք ծիծաղալու նայվենա, որ Ղարաբաղի դատարանը վճիռ կայացնում քիչ չի, կատարողական վարույթը ընդունում ընդեի հարկադիրը քիչ չի, կատարողական թերթիկ ուղարկում են Հայաստանի Հանրապետություն քիչ չի, ստեի ԴԱՀԿ ծառայությունը վարույթի ավերցնում քիչ չի, կատարողական գործողությունների օր են նշանակում, որ իբր երեխուն իմ ձեռից պետքա վերցնեն, անտեսելով փորձագետի եզրակացություն, ստեի վճիռ, անտեսելով փաստը, որ երեխան չի ուզում մյուս ծնողի հետ ապրի, ինչը փորձագետի եզրակացությունը կհաստատի։ Այսինքն ստացվում է ստեից 500 կիլոմետր հեռու Հայաստանի Հանրապետության բնակիչ հանդիսացողի երեխու ճակատագիրը կարան որոշեն, դա փաթաթ են ստեի հարկադիրի վզին, սենց ասած, անել տան, չգիտեմ ոնց, ու ես ստիպված պետքա դիմեմ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ, ես ստիպված պետքա 3 տարի համերաշ մեզ համար ապրում ենք, մեկ էլ դրոպս ենք։ Իմ հերթն է, պապա, դու ուզացիր սնկեր։ Ես ստիպված պետքա արդեն երեխու իրավունքները, որ պետքա պաշտպանի պետությունը, ստիպված պետքա դիմեմ իրավապաշտպան կազմակերպությանը, պատկերացնու՞մ եք մենք ուր ենք հասել, որ երեխու իրավունքի գերակայությունը, ասենք ըստ ինձ, իմ կարշկելքով, պետականության հիմքն է ցանկացած պետության, այսինքն Հայաստանի Հանրապետության արդարադատությունը ինչա մեռել է, ընդեից դե որոշում են, թե երեխու լավը որն է։ Ասենք եթե ես լնեի իմ երեխուն վնասողը, չգիտեմ, արհամարողը, իրավունքների տրորողը, ու իմ դեմ այս ձև պայքարեն բոլոր օրինական ու անօրինական ձևերով, դա էլի ինչ-որ ընդունելի կլներ, կասեն, պայքարում ենք, որ երեխուն ազատենք, բայց իրանք պայքարում են մի մարդու դեմ, ով ասենք ես երեխում ար, ոչ մի բան չի խնայում իմ դեմ, էլի, այսինքն պայքար ենք մի ծնողի դեմ, ով ոչ մի բան չի խնայի այդ երեխու համար, այդ ինչ լոգիկա է, չեմ հասկանում, էլի։ Ես չեմ հիշում ընկեսը, որ ես ասացի, ես իմ պապային ընցի եմ, որովհետև ինքն այնց հաց ուտացնեմ, ճաշ ուտացնեմ, խմացնեմ, պարկացնեմ, քնացնեմ, համվացնեմ, հագցնեմ ու ինձ շախմատը պարապացնեմ, իրանք էլ ասեցին բան, հա ասեցին մաման էլ բակար չէ, քեզ հաց ուտացներ, խմացներ, ես էլ ասեցի սյոյն պապային եմ սիրա ու ես դուս եկա, դրսը մնացի, որ էլ հարցեր չտան, զահել ես գնաց որովհետև։